Գա։ Значит так, девочки, նախքան յոգայի գլխավոր վարժությանը անցնելը մենք պետք է տաքացնենք մեր մարմինը, значит մենք պետք է разминка անենք. Понятно, девочки? Понятно, сенсей. Молодец. Դրա համար մենք կսկսենք կոնքերի վարժությունից. Ձեռքերը Гнатик. Раз, два, три, четыре. Раз, два, три, четыре. Раз, два, три, четыре. Раз, два, три, четыре. Հիմա կոնքերով ավելի կրքով եւ ավելի աշխոր. Раз, два, три, четыре. Արա բоже մոյ, արա մի հատ ստոպ, արա հորս արե, ոնց որ ստրիպտիզնոց ելնի, արա, էսի չեք անում, միլի լրվի տեղդ մի արա դու։ Միլочка, շարունակիր, որովհետև այստեղ ես եմ գլխավոր սենսեյը, значит так, իսկ հիմա տաքացնում ենք ոտքերի մկանները, ցույց տուր սիրելիս։ Молодец, значит, մեկ, երկու, գնացինք, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, молодец, իսկ հիմա շատ նուրբ շպագատ ենք իջնում, ցույց տուր նրբորեն, вот, փորձում ենք, գնացինք նրբագեղ, գեղեցիկ, շպագատիկ, Հոպրեմիա, դու մի բացի, արա, ինչքան բացիր, Էրիկա, էսիո մազիներ չի, որ միջև վերջ բացես։ Կամ դու, արա, սիրուն աղջիկ ես երևում, լավ տղուկ ուր ես երևում, ինչ ես տես բաներ անում վաբշե։ Значит так, կամ դու, կամ դու քեզ կարգես հրավիրում, կամ ես քեզ կարգեմ հրավիրում դուրս։ Շարունակում ենք, միլի շպագատը։ Так, молодчины. Էլուր նարբե։ Գործի ջիգար դուտեմ, էլուր պիտի եթամ։ Բա ինչ լավ է, դե սպասես այդ գրոպը, ես պատրաստ եմ ու միասին գնանք։ Բաբա, 2 օր առաջ եմ քեզի զննել, հեր ես գալի։ Բայց քեզ ով ասաց, որ ես գալիս եմ ստուգվելու։ Բա հեր ես գալի, Ես գալիս եմ քեզ մոտ աշխատելու։ Այսօրվանից ես քո օգնականն եմ լինելու նարբե։ Ինչ հասար չլսամ բաբա։ Քեզ խուլի տեղ մի դիր նարբե։ Դու փայլուն լսողություն ունես։ Բա թամարի կրիգիչ, դու թամարիկի մասին մտածել ես ջիգար դու։ Դու գիտես այդ աղջիկը ինչքան ապարիկ ունի բաբա։ Ասեմ այդ ապարիկների մեծ մասի երաշխավորներ ես եմ բաբա։ Ինչ անելու այդ աղջիկը, մեղ կա բաբա։ Տենցի չի կարելի ախր։ Նախ թամարիկը քո օգնականը չի։ Նա քո քարտուղարուհին է։ Թող մնա աշխատի, ես դեմ չեմ։ Իսկ ես կլինեմ քո օգնականը։ Մի բան ասեմ։ Ախր դու հղի ես։ Ու քեզի հանգիստ ապետ բաբա։ Իմ մասին մի մտածի նարբե։ Այդ կարող է մտածում ես, որ գամ կբռնացնեմ քեզ քո սիրուհիների հետ, հա՞։ Լավ էլի, Լիլիթ։ Լավ բաբա, գալիս ես թե չէ, Հա, գալիս եմ։ Մեքենան բակի մոտ կբերես, որ կամ։ Լավ բաբա, ես քեզ կսպասում։ Молодец, продолжай. Деточка. Арчев, продолжай. Ой, ты молодец. Вот пример. Из Дукамацкама. Լավ, всё, stop, վերջ, finish, արամ։ Միլի, էլ գնացինք ստեց, էսի քո տեղը չի վաբշեք, էլ գնացինք ընկի առաջ։ Ես խելագարն եմ, դու դամբկա։ Արա ընկեր ջան, ես որ պստիկ վախտս բարբը էի պարապում, դաժե վախտս պերյոմներ, շարժումներ, բաներ չէինք անում, ես ինչ եք անում ստեղ։ Միլի, էլ ընկի առաջ եթում ենք։ Ոյ լավ էլի դով հերիքը խայտարականս ինձ, ինչ եմ անում։ Ուհլի ես եմ քեզ խայտարականում, էդ դու ես ինձի խայտարականում, աղբորդ խայտարակ ես անում այսքանի մոտ։ Բերեք ես երեխու գործերը, հանում եմ ստուց, կել, ընկի առաջ վեշեր թավակ եսի քո տեղը չի։ Միլочка, դու ոչ մի տեղ չես գնում։
Սենսեյ Սաթուլ, ես ավելի լավ այս անգամ գնամ, հետո կխոսանք, հա։ Լավա ֆայմար աղջի, լավ տղոքուր։ Գիտես չէ, մի քիչ է որ երկար էր ախպերը ձաշի կարգեն վառել կարող ես աղջիկից մեկը մոտի գնել։ Սուս էլի։ Լավ, դուք են ընկի առաջ եթում են։ Այսիքով տղոչի։ Դուք էլ լավ երեխեք եք երևում, մի քիչ ձեր աղբերների մասին մտածեք, արա, մեծ երեխեք եք ինչ եք լծվաղ։ Սենսեյ Սաթեն, բա հիմա ինչ ենք անելու։ Գլուխներդ պատին եք տալու։ Да вы что, курицы? Ой, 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 ой. Երեք երկու բաժակ խմել եք, գլխից մաչո եք խաղում։ Էս ինչ եք կուրկուրից ձակ դարել։ Լսի աղջի, մենք զոն տեսած տղա ենք, ունդեի լավն ու վադը շատ լավ գիտենք, ու հեչ ծանգություն չունենք սերը սրտներումս գնանք մեզ բերթերում լրվցնենք։ Ճիշտ ասում, Լիլիա ջան, մեզ մի լինզայով մի նայի, մենք տանջված, կյանք տեսած տղեկ եք, Լիլիա ջան։ Ես քյաչալի ծերվում, որ երևի մի ապուշ բանի համար նստած կլինի։ Բայց դու ինչի համար ես նստել։ Ինքը չի նստել, գործտվողները չեն նստում, Գուգլա ջան։ Պրոստը ես իմ հետ դուքով եմ խոսում, ես բետոնն էլ իրան մեջ գցեց։ Ես չգիտեմ դուք ոնց, բայց ես ստե մնալու ցանկություն բոլորովին չունեմ։ Ես զանգեմ կնգաս ու տոմսը ուղարկի, վեկանամետամ Չինաստան կնգաս մոտ, ախպեր ջան։ Հələ փորձի փայլակ ու տես ոնց եմ գլուխը տուտում։ Մի վախեցեք, սաղ լավ կլինի։ Աղջի դու էլ հոպատ գամավորի թեկնածու չես, որ հավայի խոստումներ ես տալիս։ Սաղ լավ կլինի որնա։ Այսօրը ցերեգով պապուկ բարձես դնեմ ագլխներիս տակ։ Ահա, բայց մի չարչարվի, մեր քունը չի տանում, Լիլիա ջան։ Այդ տարիքով ղզիկներ։ Այդ ծիծեռնակը, եթե մեզ ճանաչեր, հիմա դարել էինք այսօրվա հորիզոնի գլխավոր դեմքերը։ Ուրեմն մեզ չի ճանաչել։ Գիշերով թողել փախելա ու տանտեղը չի հիշում։ Չապալ խելոք բան ասում, հա, ինչ կասես։ Ես այդ հարցին հիմա չեմ կարա պատասխան տամ։ Մեր պլանը ուժի մեջ է, բիձեք։ Եթե Արփին այդ ծիծեռնակի համար փողը չտվեց, մեծ մամեի համար հաստատ կտա։ Այդ կանիկ դենցի տակ ոնց ես խմում։ Բաբան սովոր եմ, մամի ջանես, միլիս որ մեզ ժան տունից բացակայում է, ճիշտ կարծես տունը դատարկվի, Ճիշտ ես ասում, մեզ մամ ջան, միլին կարծես հարգադիրից լինի, որ գանվա տունը դատարկվում է։ Արմի ջան, այդ ախմախ կատակներն անելու տեղը, շուտ պսակվի, քանի ձեռիցը չեն տարե։ Ես էլ եմ ուզում, անպայման ուզում եմ շուտ պսակվեմ, մեզ մամ ջան, առավոտ որ զարթում եմ, տեսնում եմ, կողքս չի, հուզվում եմ։ Ճոխ հարսանիք անենք, քանի ախպեր ստեղ է, նշանենք այդ աղջկան, բա, նշանենք ես էլ հանգիստ, գլուխս դնեմ բարձին ու 50 տարի էլ ապրեմ։ Հա, մեծ ճոխ հարսանիք պետք անենք, լիմուզիներով, բանով, գործի միջին փողերը ամենը հանելու եմ, կեսը հարսանիքի վրա ծոխսեն։ Այս քորը, քորը աշկով տեսնեմ, բա։ Shit!
Աղավաջաններ։ Գիտեիք ես էլ չկամ, հա, ինձանից ազատվել է այդքան հեշտ էր։ Այդ գիտես փող ունես քեզ ամեն ինչ կարելի է արա։ Արբի, մե բանարա կասաֆար։ Այ հայվան, կաշում է բանարա կասապատ։ Մեծություն ուզում եմ մի բանանայի ասեց ոստիկանություն կզանգեմ։ Հա, կզանգեմ թողքան ձեր ամբողջ մաֆիոզ ընտանիքը հավաքեն տանեն նստացնեն։ Դո բաբա ինչ ես ուզում մեզանից, այ փչացած։ Փչացածը դու ես, այ փդած պարավ։ Էս ինչ ասավի մեծ մամեին։ Ամուրը կորավ այ մարդ։ Թողեմ քեզ դիցերնախ։ Արա բադուկ չեկա։ Էս գյուզալ կնգան գողանալ եք տավե։ Էնել էս վիճակում, հղի վիճակում, որ տանեք սպանեք, հա։ Արբի, ինչ հղիետ ինչ էր ասում։ Տոականիկ դու ուշադրություն մի դասում սրանց ասա, բանի տեղ մի դիր։ Հա, դուք բանի տեղ կարակ չդնեք, բայց ոստիկանությունը հաստատ բանի տեղ կդնի, երբ իմանա, որ դուք այս աղջկան գողացել եք, որ տանեք սպանեք։ Այ մամիջան, այ ցավը տանել ես այդ գողության հետ ասլան կապ չունեմ։ Շատ լավ էլ ունես, Արբի, ուրիշ ոչ մեկ իմ հանդեպ նման բան չեր անի։ Բայց մենք կարող ենք պայմանավորվել մեր մեջ։ Եթե մեզ $1 միլիոն փող տաք։ Ինչ ասա։ Այ մարդ չեմ հասկանում, դուք չեք հասկանում, որ ես փող չունեմ։ Բաբամ 1000 անգամ ասանք, Արբի, ամեն փողը գործի մեջ է։ Դո գործի մեջ էլ չնի սրանց քոր կոպեկ չեմ տա, որովհետև մենք չի գողացի քեզի։ Բաբա։ Պաստորեն ուզում ես ասես, որ ես նամակիներ խաբար չեք, հա, դուք չեք գրել, հա։ Ինչ նամակ։ Կարտը կտենաս։ Ես վայի։ Դա հայվան, որ ես առևան գեի, ինքս ինձանից փող կուզեի։ Հա, կուզեիր, ձևական գրել ես, որ ալիբի ունենաս։ Ինչի բի։ Ալիբի։ Լսեք, այ պարտքով մեծացածներ։ Այդ պաստորեն մենք համ նամակ են գրի, համ ես դայնասորին են գողացի, բա։ Հենց հիմա թողեք ռատներդ քաշեք, քանի դավան չի եկավ 4 տարի են նստի։ Լսի այդ ջադու պարավ, մեզ վախեցնելը այդքան էլ հեշտ բան չի։ Արբի, 24 ժամ քեզ ժամանակ եմ տալիս, փողերը հավաքես բերես տաս ինձ։ Թե չէ մենք քեզ ոստիկանությանը կտանք։ Ժամանակը գնաց, Արբի, գնացինք աշ։ Հա, գնացեք աշ, գնացեք դուք։ Հայվան հերիս կանգնի մարդկանց ճապուդի։ Էսի ես սնցի բան եմ գարի մեզ, հա? Հələ մի ապկավ։ Վախ, ես ինչ համով ես սարքե տաճ ջան։ Կերանուշ լինի բալես, հետո էլի կլցնեմ, ծավըտ տանեմ։ Իրոք որ համեղ է ստացվել, անտարա, ես սերոպիկից ինչով էի պակաս, որ ինձ չասացիր կեր, հետո երկրորդը կլցնեմ։ Նրանով, որ դու արդեն երկրորդ ամանն ես ուտում։ Պապ ջան, հանգիստ կեր, ես քեզ կլցնեմ։ Ապես կարինի չէ։ Մամ ջան, հանկարծ օպարից բաժինը չլցնես, հա։ Տան միակ աշխատաուժն է, պետք է իրան լավ նայել։ Միայն աշխատողին չէ, այլ լավ սովորողին են լավ նայում, բայց ցավոք մեր տանը լավ սովորող չկա։ Մամ ջան, թող հաց ուտենք էլի։ Դու չէիր ասում, որ հաց ուտելուց չեն խոսում։ Հաց ովքեր։ Կերեք վերջացրեք, որ թեյի հետ համեղ բիսկվիթ ենք ուտելու։ Թոքի գա։ Տատին արդեն թխել է, պապի ջան։ Երկրորդ անգամ թխելու կարիք չկա։ Կտակ կվառենք այդ գյոզալ բիսկվիթը։ Բարև ընտանիք։ Բարև ձեզ։ Добрый день։ Добрый день։ Здравствуйте, детки։ Լիպո ջան, գուցե բացատրես, թե ովքեր են այս աղջիկները։ Դավ, Ասա։ դու պետք է համակերպվես այն մտքի հետ, որ ես վաղուց արդեն երեխա չեմ։
ու ինձ դայակություն անելու կարիք ընդհանրապես չկա։ Չհասկացանք, Մելի, այդ ինչ նամիկատներ ես անում։ Ուզում ես ասես Դավոյի քուրը կարա ծնգից վերև յուբկե քակնի։ Ցավում եմ, բայց չարաչար սխալվում ես։ Չէ, բրատիկ, ես նախ դա նկատի չունեի, երկրորդով ես ծնկից ներքև եմ հայկնում այսօր։ Կաթեն ես մտածում ես, որ Դավոյի քուրը կարա պաստարնի սաղ գիշեր օնլայն լինի, Մելի։ Ուֆ տով, այս ինչ մարդ ես դու։ Երբ ես հետ գնալու։ Իսկանի վաղ տազես, երկա դվիժենի կա, կցենք տեղը այդ մոմենտները հենց լնի, կգնանք։ Կստացի, ենսև չուրկիներից տա պետք լնելու, ցանկալի է մատվի ու 20 դեն։ Չարցնես ինչի ամարախի է, որովհետև գիտես չեմ սիրում։ Չէ, բայց սև ու 20 դե։ Ասի չարցնես չեմ սիրում։ Լավ։ Դու են ասա, երբ ես պատրաստվում պսակվես այդ արփի հետ։ Ես։ Ինչ ես խոսում։ Կարող է ես շատ դրա փողերի հետ պսակվեմ, որ դու գնաք մեղրամիս, կարոչի քանի աղբերը թստիա դու պտի արագի մեջ պսակվես։ Մամջան, աղջիկները հայեր են։ Ռուսաստանից նոր են եկել, տուրիստ։ Ուղղակի ճանապարհին գալուց մտել են, որ սուրճ խմեն, պայուսակներից անձնագրերը, փողերը, փաստաթղթերը գողացել են։ Այդ ինչ վատ բան ասեցիր Լիլու։ Երեխեք ջան, իսկ այդ հանցագործի դեմքը հիշում եք։ Դե տենց թեթև հիշում ենք, ակնոցավոր մոտ 35 տարեկան զրիկա տաքսիստ էր։ Հոպար։ Մենակ հոպարը չի ակնոցը դնում, Սերոփիկ։ Нет, нашли по красавчик, он нас спас։ Սպասը չգիտեմ, բայց մենք տունը գարխով համով ճաշ ունենք։ Կուտեք։ Լավ, ինչ եք կանգնել, անցեք նստեք։ Մերսի։ Աղջիկները մի 2-3 օր կմնան մեր տանը, մինչև բարեկամները փող կուղարկեն, փաստաթղթերը կսարքենք ու կճանապարհենք կգնան։ Քանի օր կմնան։ 4։ Ուխ։ Ջան, Նատաշան ջան, հենց իմ սենյակում եք քնեք։ Կակրաս, ազատ տեղ կա ձեր համար։ Ինչ մի ոգևորվեցիր։ Մի հավաքեք ես։ Լավ, այդ մասին հետո։ Հիմա կճաշենք, հետո նոր կխոսենք։ Կարինե ջան, արի ինձ օգնի։ Նստի։ Ավի, զամուժ եմ։ Нет, красавчик։ Սերոփիկ։ Դավ, չի կարա տենց բան լինի։ Ես չեմ ուզում ամուսնանալ։ Ամուսնանալուց ով ա խերվել, որ ես խերվեմ։ Չկա տենց բան, պետքա սպասենք։ Ես չեմ կարա սպասեմ, Էլի։ Դու լավ գիտես, որ մի ոտը ստե է, մի ոտը բանտում։ Դրա համար քանի աղբերը ազատության մեջ է, քեզ պիտի արագի մեջ պսակի։ Ոչ, Դավո, ինչ ժամանակ ա պետք։ Դե թե չէ, ուրեմն մեր Վլադի աղբեր Պորչի հետ կպսակվես։ Ճիշտ է 50 տարեկան, հա, բայց մի հատ ադուշի ոսկի անձնավորություն ա դուրս։ Էն Հասկացար։ ավելի լավ է Արբին։ Հաստատ։ Բարոկան դուրս, դաբրո, դու գիտես, քո ասածը իմ համար օրենք է։ Ճիշտ է, միջև հիմա քննարկում են աղջիկը ասածը օրենքը ասնավանյա թե չէ, բայց իմ համար ինքը որ ասածը օրենքը ցավը տան։ Բարև ձեզ միստր եւ միսիս դոկտորներ ջան։ Բարև, մադմազել ջան։ Նարբե, դե ասա թող իմանա։ Թամարիկ ջան, ուրեմն այսօրվանից սկսած ջիգեր տուտեմ, Լիլիթը կլինի իմ օգնականը։ Իսկ դու ինձ կօգնես գրասենյակի գործերում, լավ։ Ուրախ չես, Թամարիկ ջան։ Դե հա շատ ուրախ եմ Լիլի ջան, որ մեր կոլեկտիվի անդամ եք։ Սուրճ կխմեք։ Կխմենք։
Քու գլխի նման դադարք պլանա, ախմախ պլանա, չպլ։ Դուրս չեկավ։ Ես համաձայն եմ Փալակի հետ։ Այդ պարավը միամիտ կին չի։ Ու հաստատ այդ քո հորինած կտերով տանից դուրս չի գա։ Խոսքի կարակ դուք մի բան առաջարկեք արա։ Թե չէ մինչև հիմա հլվոր դրել եք մեր ընդդիմության նման հավայի քննադատում եք մենակ։ Ասեմ։ Մեծ մաման կայֆեր արած կինա, ճիշտ է։ Հա, գործի վրա չենք բռնել, բայց կարծում եմ, որ հա։ 100% տենց ախպեր ջան, զուբ դայու, մեծ մամեն կայֆերը հարգող կնիգա։ Ավելի լավ, ուրեմն զանգում ենք պարավին, ասում ենք, որ այսօր քաղաքում 70-ականների պարտիա լինելու, ու բոլոր կանած այդ տարիքին հրավիրում ենք։ Հայլագի նման տուֆտա պլանա քո առաջարկած պլանը, ուստեղ ավելի նուրբ մոդեցում ա պետք։ Ճիշտ է ասում տուֆտա քերիս։ Մեծ մամեն խորաման կնիկա։ Նախ պետք է թալ դրա տուն, մի հատ ռազմետ կանել։ Մի հատ իրա ասենք օրակարգը իմանալ, նոր դրանից հետո որոշենք ինչ ենք անում, ինչից հետո։ Հա, լավ բան ես ասում Փայլակ, ու հենց դու էլ կգնաս Արբենս տուն ռազմետկի։ Չէ, քերը ջան, ես չեմ գնա։ Ինձ այդ տուն չեն թողա մտնել։ Ինձ էլ վապ չեն թողա ախպեր, դաժե որ պարավը մեռնի, չեն թողի գնամ մի հատ այդ կնգան հրաժեշտ տամ։ Ո՞վ պետք է գնա։ Կա դենս մեկը, ավտոն։ Բայց կհամաձայնվի։ Տո ավտոն փողի համար իր հարազատ մորնել կգողանա։ Ինչ ասի ճպն։ Առանց մեկնաբանության։ Լավ, զանգեք այդ չուկչին, ասեք թող իր իգունը գամ էստենա։ Եղավ քերը ջան, զանգի։ Ավտանդիլ։ Մի հատ կոնկրետ ասա։ Քանի հոգի են գալու ձեր կողմից չէի կնունքին։ Դե չգիտեմ քանի հոգի, ամեն դեպքում ով էլ եկավ, աթորը փողը կբերի։ Եթե փողն չբերեց, աթորը հետ հաստատ կբերի։ Ես կզարմանայի, որ ձեր ընտանիքում տենց ունիկալ դեմքեր չլինեին։ Լսի ավտանդիլ, 20 հոգի գրեմ հերիք, հա։ Ոնց որ քչով բավարարող տնելս կասեր, հերիքա մի բան էլ ավելա։ Ասնենք մենյուին, նախքին քերակին ու ապագա քավորակին ջան։ Լավ ինչ եք ընկել ճաշացանկի հետևից, ավելի կարևոր բաներ կան։ Օրինակ տարոսիկներ, մոմեր, սրբիչներ, ու տես լիքը բաներ։ Իմիջանով զիտած ճիշտ է ասում, գիտես։ Պետք է ամեն ինչ տեղը տեղին լինի։ Իսկ ծաղիկ լինելու է աղջկա ձերքին, է որ վերջում սենց հետ ենք ծում էլի։ Այդ տղա կարող է ուզում ես աղջիկատ մի անգամից պսակես։ Դու որ հարմար թեկնած ուլի, հենց այսօր էլ կպսակեմ, քո արև։ Անիմաստ բաներ հետևից եք ընկել ու անիմաստ գումար եք ծախսում։ Այսինքն անիմաստ գումար ես ծախսում, մամա ջան։ Երեխու համար կարևորը որ եկեղեցում կնքվի։ Ու վերջ։ Մնացած բաները երկրորդական բաներ են։ Լսի Զիտա ջան, դու քո մամային շատ լավ ես ճանաչում։ Ռոզան երբեք սուսուփուս առիթներ չի նշում։ Այդ մենք արդեն համոզվել ենք, քավորա քերակնիկ ջան։ Ոնց որ բիզնեսմեն Բիլ Գեյթսը կասեր, ով չի ուզում մեր լավը, ծակենք նրա Սուզանավը։ Սպասեք ես կբացի։ Բարև տղա ջան, նախորդ ասեմ, եթե եկել ես չէիս ուզելու, մի փոքր շտապել ես։ Երեխուն կնքենք, նոր կգաս կուզես, էլի։ Մամ, այս տղան ոնց որ քեզ մոտ է եկել։ Գիտեմ։ Բարև Ժիրայր։ Բարև իմ տիրուհի։ Սա ձեզ։ Մերսի։ Բժիշկ,
Փոփոխություն կա։ Հա, ջիգերտը։ Ամենը դեպի լավն ա գնում։ Դեպի լավը կգնային ժամանակ, երբ որ մեզ ճուտիկը կծնվի։ Նարբե պատկերացնում ես այդ օրը։ Ոնց եմ սպասում։ Հա, ջիգերտը։ Սիրուն, պամպերսները կհագցնեմ, կիչացնեմ բակ, ման կտամ։ Դոկտոր, իսկ, վայ, շարժն եմ զգում, Նարբե, ես ոնց է հարվածում, կարող է բրնցքամարտիկա դառնալու է։ Կարող է ջիգերտը։ Բայց թող մի հատ նայը, հետո կխոսանք, լավ ջիգերտը։ Չհասկացա, Նարբե, այդ քո համար գործն է ավելի կարևոր, թե մեր երեխեն։ Լսեք, տիկին, ուզում եք ես այստեղից գնամ, դուք եկեք այստեղ նստեք, ինչքան ուզում եք խոսեք, այ քեզ բան։ Լավա ֆայմեցիք, որ պետք է վեր գնաք ու ձեր տեղը զիջեք հղի կնոջը, բայց ոչինչ, հա, հանգիստ նստեք։ Լավ, եկեք չվիճենք, լավ, ես քեզ խորհուրդ եմ տալիս գնաս Թամարի հետ, բաժակ սուրճ խմես, հետո կզրուցենք, լավ։ Նարբե, չես մոռացել, չէ, որ ես քո նոր օգնական եմ։ Իսկ օգնականը ինչ է անում։ Օգնում է։ Այ, հելի շարժը զգացի։ Նարբե ոտքերով էլ է հարվածում։ Կարող է ապակա հենիքն է։ Հենու, այ գնանք մարզադաշտ բալետ անենք տղոս։ Լսեք, արդեն դուք ձեր չափ ու սահմանն անցաք։ Ես այստեղ պարկած դուք ես ինչերից եք խոսում։ Ես գնացի։ Չէ, բայց դու տեսա՞ր, Նարբե։ Բախտդ բերել, որ ես հղի եմ։ Թե չէ, Նարբե, պորտը տեղն էի դնելու։ Լիլիթ։ Հա, սերս։ Հա, ցավը տան։ Մամա, կբացատրես, թե ով է այս տղեն։ Երևի ապորինի որդին է ու հազիվ գտել է մորը։ Տենց է տղա ջան։ Ավելի լավ է դու նրանց ասես, տիրուհիս։ Ախ, այնպես եմ սիրում, որ դու ինձ այդպես ես դիմում, Ժիրայր ջան։ Ես արդեն չգիտեմ, աչքերիս հավատամ, թե ականջներիս։ Աստծուն հավատա, Զիտա ջան, Աստծուն։ Մի հատ թարգեք այս պանիկան։ Ես Ժիրայրի հետ ինտերնետով եմ ծանոթացել։ Ես ստատուս էի գրել։ Եթե ուզում ես անել այն, ինչ երբեք չես արել, ուրեմն արա այն, ինչ երբեք չես արել։ Ու այդ տողերը ինձ ուղղակի գերեցին։ Շատ մերսի, Ժիրայր ջան։ Ես ստատուս էի գրել, եւ նա կլաս դրեց իմ ստատուսին։ Դե ամոթ էր, չէ։ Հետո էլ ես կլաս դրեցի նրա ստատուսին։ Մեր ռազմաչի Կարապետի ասած ներողություն արտահայտությանս, բան նա ինչ ստատուս էր գրել, հա? Նախքին կերակին ջան։ Նա շատ օրիգինալ ստատուս էր գրել։ Այստեղ կարող է լինել ձեր ստատուսը։ Դե հետո ես մի մեծ շոկոլադով հյուր գնացի նրա էջ։ Դե ու այդպես։ Ես շատ ուրախ եմ, որ դու այստեղ ես։ Եվ շատ ուրախ եմ մեր ազնական ծանոթության համար, Ժիրայր ջան։ Դե առաջարկում եմ մեր ծանոթությունը նշենք մի գեղեցիկ ռեստորանում, տիրուհիս։ Մի հատ հանգստացեք, հա։ Լսի այս Ժիրո։ Մեկապից չխապնվես։ Հավաքի քեզ տեից ու գնա։ Թե չէ քեզ էլ, այդ ծաղիկներն էլ կդնեմ ծաղկամանի մեջ։ 100%, ասես կանի։ Ու մի երկու էլ չի ջրի, կթարամեք բարի կգնաք։ Հələ մի րոպե լրեք, հա։ Ես երբեք թույլ չեմ տա, որ դուք խառնվեք իմ անձնական կյանքին։ Հասկացաք։ Գնացինք, Ժիրայր։ Ես կմեռնեմ,
Ոնց որ 10 անգամ փսակված բաժանված մորքուրս կասեր, բախտի տերը թաղեն։ Դե Սալիպո ջան, ասա տեսնենք չես մեզ կանչել խոհանոց, ինչ ունես ասելու։ Դե երևի կարևոր գաղտնի բան ունեմ ես ասելու։ Ժորժան, սա մեր ընտանիքի ներքին խոհանոցն է, չէ՞։ Ու այն ինչ հիմա ասեմ, պիտի խոհանոցի պատերից դուրս չգա։ Բախացնում ես այդ տղա, ոնց որ 5 անգամ դատապարտված падգամավոր լինես։ Պապա տենց էլ կլինի, եթե զիտան իմանա այս աղջիկների մասին։ Հասկացաք, չէ՞ որ պիտի չիմանա։ Հասկացանք, բայց ես մի բան չեմ հասկանում, ինչ ես հենց առանձնահատուկ ինձ նայելով դա ասում։ Դե որովհետև ոչ ես, ոչ Գարսևանը, նույնիսկ հեռախոսազանգեր չենք ունենում Զիտայի հետ։ Իսկ դուք շփվում եք։ Լավ Անտարամ, Կարինեն ոչ մեկին ոչինչ չի ասել։ Այդ վատ կլինի այն ժամանակ, երբ Զիտան հանկարծ մի օր որոշի անակնկալ մեր տուն այցելել։ Դա իսկական աղետ կլինի, ոյ։ Ուրեմն պետք է նենց անենք, որ ինքը հանկարծակի պատահական մեր տուն չգա։ Լիպո ջան, ես մի բան չեմ հասկանում։ Դու Կարմիր խաչի աշխատող չես։ Ինչ ես այդ աղջիկներին բերել մեր տուն։ Իսկական է։ Մամ ջան, նախ մեղքս եկա։ Երկրորդ էլ հայ են։ Հայ են։ Միանգամայն համաձայն եմ տղա ջան։ Ապրես, շատ հումանիստական քայլ ես կատարել։ Բայց ոնց որ այդ աղջիկների գալով դու ավելի ես ոգևորվել, հա, Գարսևան։ Այո, ոգևորված եմ Անտարամ, որովհետև դժվար կացության մեջ հայտնված մարդկանց օգնում ենք։ Դուք գիտեք, որ հղիները պատվիրաններ ունեն։ Մամա լավ էլի։ Ջիգերտը մի զարմացի, ես մամիդ ամեն ասացին արդեն հավատում եմ։ Ինչի՞, այդ գլամուրները կունենան պատվիրաններ, մենք չենք ունենա։ Մամջան, ուզում եք ձեր ֆիգուրան Մերինի հետ համեմատեք։ Բայց ինչ կապ ունի այդտեղ ֆիգուրան, մանե ջան։ Հեսա երեխան կունենաս, նոր կիմանաս ինչ կապ ուներ։ Մանե ջան, դու մի անհանգստացի, ես իմ կնգան կուղարկեմ մարզասրահ, իմանում ես։ Լավ, լսեք, կարդում եմ։ Մամ, ասենք իմ ինչին է պետք, որ լսեմ։ Մանեի վերցրեք, գնացեք ձեզ սենյակ, իրար հետ կարդացեք։ Համեր ոնց է չլինի վաղը միսօր իրան պետք գա։ Իսկ ինձ հաստատ պետք չի գա։ Ես հիմա որ կարդամ, դու կհասկանաս, որ քեզ էլ է պետք։ Լավ, կարդա, ջիգերտ ուտեմ։ Սպասեք, ես էլ ուղիղ եթեր մտնեմ։ Ոչ մի ուղիղ եթեր մանե։ Մամա, լավ էլի, ուզում ես ամեն ինչ քո ուզածով լինի։ Սուսկացեք, մենք ուշադիր լսում ենք քեզ, բաբա։ Ուրեմն տղուց տղա է ծնվում, լավ տղուց աղջիկ կետքոմում ես կարդացել եմ, որ բարձր ձայները քնելուց առաջ վնասում են երեխայի լսողությունը։ Այսինքն էլի ջան։ Երևի ուզում ասի սրանից հետո SMS-ներով ենք խոսալու։ Ինչ թույն կլինի։ Իմ ընկերուհիները կնախանձեն մեր ընտանիքին։ Ուզում եմ ասել, որ սրանից հետո, երբ ես պարկում եմ քնելու, մի հատ ծպտուն չլսեմ։ Զուգարան գնալը մոռանում եք։ Ջուր քաշելը մոռանում եք։ Նարբե, ու եթե դու հանկարծ գիշերը խռացնես, ուրեմն իմացի կամ դուրս ես գալու ես տանից, կամ իրերը հավաքելու ես ու գնաս հորանցդ տուն։ Պապջան, դու ավելի լավ օժիտը հավաքես ու գնաս այս տնից։ Ինչ լավ կլինի, ես էլ նյութ կունենամ կակրաս պապուլի, ստատուս կգրեմ։ Ինձ մեկ թվում է, որ այս տունի հղին ես եմ։ Ինչի՞ն Արբե ջան, դու էլ սրտխառնոց ունես։ Չէ, ուղղակի քեզանից ծանր եմ տանում քո հովիությունը։ Դա կոչվում է սերն Արբե։ Դե, ես իմ ասածը ասացի։ Ու դուրս կշպրտեմ պատուհանից բոլոր այն հեռախոսները, որոնք բացի վիբրացիայից ձայն կհանեն։ Պարզա։ Բա, սենցի բաներ։ Ամեն։ Բաղնիքները տանուշ լինի։ Սպասիբը կյանքս։ Վախ, ես իշ լավ հոտ է գալի ձեր վրայից։ Դե այդ սամոսա ոյ պստո ջան։ Դու կես ժամերին ոնց հասկացա տանն եք հա մնում։ Բա որտեղ լինենք ջանիկս։ Ну, скажем, клубում, պաբում։ Լավ բան ես ասում լոլ ջան։ Ես էլ եմ քոպես մտածում։
Կարան կազմակերպենք, հա։ Մամ ջան, գից ուս բայ էլի քեզ։ Տանը արտասահմանից հյուրեր կան։